Ադրբեջանը Ռուսաստանի հետ հարաբերությունները այդպես ջերմ չի դադարեցրեց, Վրաստանը մի քիչ էս կողմ, մի քիչ այն կողմ, Հայաստանն է մնացել Ռուսաստանի համար որպես Կովկասը ունենալու ենթաշերտ, ասեմ։ Եվ հիմա նա ամեն ինչ արեց, նույնիսկ այն աստիճանի, որ Ռուսաստանից հազարներով եկան եւ ասում են, որ գումարներ են տվել, ես չգիտեմ դա այդպես է թե ոչ, բայց եկան, քվեարկեցին իրենց Ռուսաստանի տեխնացուի օգտին։ Հիմա այստեղ խնդիրն այն է, թե այդ անձինք, որոնք կրում են հայկական ազգանուններ, կմտածելու են Հայաստանի վաղվա օրվա մասին։ Ինչպես են վարելու խորհրդարանում իրենց գործունեությունը Ռուսաստանի հրահանգներով, թե իրենք Հայաստանը կհզորացնեն։ Ես չեմ ուզում, որ Հայաստանը կախյալ դրության մեջ լինի աշխարհի ցանկացած երկրից